Ընդհանուր առմամբ կարծում եմ մենք ունենք մի մեծ գլոբալ պրոբլեմ, որը թերևս կարելի ասել, որ ի վիճակի է ծածկել նույնիսկ մեր ունեցած բոլոր հաջողությունները։ Եվ այդ պրոբլեմը, այդ անհաջողությունը, այդ աղետը, այդ ողբերգությունը հայտնի է բոլորիս։ Դա 2020 թվականի 44-օրյա պատերազմն է, մեր բազմաթիվ զոհերը, նահատակները, մեր կորուստները և մեր ողբերգությունը։ Եվ ես այս թեմայով խոսելուց առաջ խնդրում եմ, որպեսզի մենք մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր նահատակների հիշատակ։ Շնորհակալություն։